Սիրելի հայրենակիցներ, ցանկանում եմ առաջին հերթին շնորհակալություն հայտնել ձեր աննախադեպ մասնակցությանը։ Մենք ենք մեր սահմանները Հայաստան համահայկական հիմնադրամի համազգային դրամահավաքին։ Վստահեցնում եմ, որ ձեր բոլոր միջոցները ծախսում են նպատակային և ուղղվում են ամենաառաջնահերթ հումանիտար կարիքներին։ Բոլոր գումարների ծախսը համաձայնեցվում է ընթացքում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության կառավարությունների հետ։ Ռազմական դրության պայմանավորված չեն կարող հրապարակել, թե կոնկրետ ինչքան և ինչպիսի գնումներ են կատարում, բայց վստահեցնում եմ, որ խաղաղության հաստատումից հետո դուք կստանաք մանրամասն հաշվետվություն, ինչպես նաև այդ ամենը կհրապարակվի Հայաստան համահայկական հիմնադրամի 2020 թվականի տարեգրքում։ Միևնույն ժամանակ մեկ էլ հարցել ունենք, որ մշտապես մեզ դրա մասին հարցնում են, արդյոք գումարները, որոնք հավաքագրվում են Հայաստանից դուրս, մեր գործընկեր մարմինների, կառույցների, մեր տարածքային մարմինների միջոցով, վստահեցնում եմ, որ այդ գումարները պարբերաբար, այդ գումարների հոսքը պարբերաբար գալիս է Հայաստան և հիմնադրամի հաշիվների վրա է նստում։ Ուստի անհոգ եղեք, բոլորիս խաղաղություն եմ մաղթում և կհանդիպենք շուտով։